Դուք ինձ իպես ուրիշտեղ ծնած չեք, դուք հայրենիք ծնած եք։ Ձեր բախտը հիմա չեք կրնար հասկնալ, հետո պիտի հասկնաք։ Ձեզ մեզ շատեր պիտի այցելեն ամբողջ աշխարհ, պիտի տեսնեն շատ գեղեցիկ ու անուշ տեղեր, ու պիտի հասկնան, որ ավելի գեղեցիկ ու անուշ տեղ չկա, քան հայրենիք։ Վիլյամ Սարոյան։ Ընդհանուր առմամբ, եթե վերցնենք սփյուռքը, հայկական սփյուռքը, ինքը բավականին հետաքրքիր է։ Ես հպարտանում եմ մեր սփյուռքով։ Հալեպի հայկական սփյուռքը հատկապես կարողանում է իսկապես հայի կերպար ձևավորել, քանի որ հայի դերը միջնարևելյան երկրներում ընդհանրապես շատ-շատ բարձր է։ Հայը այն կերպարն է, որ վստահելի է, հավատացյալ է, ունի խելք, ճարպիկ է, ի թիվս այն հատկանիշների, որ հայերը օժտված են, կյանքը հեշտ է սփյուռքում։ Եվ ինքդ քո մեջ կարծես թե պայքար է գնում, թե որտեղ է թաքնված քո պատկանելիությունը։ Դու ինչքանով ես պատկանում այդ երկրին և ինչքանով ես պատկանում մի անորոշության ամբողջովին, որը կոչվում է հայրենիք։ Եվ երևի հենց այդ պայքարն էլ ինձ բերեց Հայաստան։ Ընդհանրապես ցեղասպանությունից հետո առաջին սերունդը, որ եկավ Հալեպ, նրանք բոբիկ հասան։ Ոչ մի բան չունեին։ Իսկապես սևակի ասած քարից ձուկ սարկեցին։ Եվ քարը քարի վրա դնելով կարողացան ոչ միայն իրենց համար ապաստարաններ կառուցել, այլ կառուցեցին արհեստների և արվեստների կիսատ մնացած իրենց ժառանգությունը վերակառուցեցին։ Հենց Սիրիայում, երբ ամենահայոց կաթողիկոս Վազգեն Արաչինը այցելում է Սիրիայի նախկին նախագահ, ողորմած Հաֆեզ Ասադին, հանդիպումը նախատեսված է եղել 1.5 ժամ, բայց հանդիպումը տևել է 4.5 ժամ, և հանդիպման ավարտին, երբ դուրս են գալիս և մամուլի ասուլիս են տալիս, լրագրողները հետաքրքիր հարց են տալիս. Ինչու է մրայքան երկար տևեց, և Սիրիայի նախագահը պարզ և հստակ պատասխանեց. Ես կաթողիկոսին համոզում էի, որ հայերը չլքեն Սիրիան։ Հայերը կարծես թե ծաղկեցրել են Սիրիան իրենց բնավորությամբ, իրենց արհեստներով և արվեստներով։ Կարելի ասել, ես հպարտանում եմ այն հանգամանքով, որ հենց հայերն են սովորեցրել շատ շատերին, նույն արաբ ժողովրդին, բազմաթիվ արհեստներ և արվեստ։ Արմատներով Մուշ նահանգի ձենք արևմտա Հայաստանի։ Պապիկիս պապիկը այդ ժամանակ Մուշում հալածանքները է ընթարկվում և տեղափոխվում Եդեսիա։ Ցեղասպանության ժամանակ ուրեմն իրենք լինում են 6 եղբայր և 1 քույր։ Երկու եղբայրները ջարդի են ընթարկվում, իսկ 1 եղբայրը, որը շատ ակնառու էր Եդեսիայում, որովհետև զենք էր մատակարարում Հալեպից Եդեսիա 7 եղբայրյան ֆեդայիներին, կախում են իրեն։ Իրենց քույրը Նվարդը ցեղասպանության ժամանակ իրեն եփրատ գետն են ետում, որպեսի չարժանանա մարդասպանների վայրակ արարքներին։ Մորս արմատները գալիս են Մարաշ նահանգից, արևմտա Հայաստանի։ Իմ մորս պապիկը հենց ծնվել այդտեղ, նույնպես էլ տատիկը։ Մորս տատիկի անունը Վերժինա էր, պապիկի անունը Կարապետ։ Պատմություններ կան հենց Վերժինայի մասին, իրեն ասում էին Խանում, Վերժինա Խանում, այն պատճառով, որ պատմում են շատ անծայրածիր այգիներ են ունեցել, և նա ունեցել է բազմաթիվ թուրք
ստրուկներ, որ իրեն ուղեկցում էին բոլոր տեղերը։ Ցեղասպանության ժամանակ հենց թուրք ստրուկներն են փախցնում Վերժինախանումին դեպի Հալեպ։ Հալեպում նրանք ունենում են արդեն մեկ զավակ, Ավետիսը, իմ պապիկը։ Ավետիսը ամուսնանում է այն թեպից եկած Անահիտի հետ, տատիկիս այստեղ, և ունենում են 5 երեխաներ, ես ունեմ 3 քերի և 1 մորակույր։ Հետաքրքիրն այն է ցեղասպանության ժառանգների մոտ, որ մենք այս պատմությունները անընդհատ պատմում ենք իրար, որպեսզի չմոռացվեն։ Առաջի սերունդը բավականին հետաքրքիր սերունդ է ինքը իր էությամբ, որովհետև բացի այդ, որ կարողացան ճողոպրել, կարողացան նաև ստեղծել ոտքի կանգնել։ Նույն Վերժինախանումը իր հետ բերել էր մեկ բարձ, որտեղ կային թուրքական լիրաներ մեջը։ Աջուր Թարլա կոչվող շրջանում սարկում է մի շենք, որ հայերը կարողանան ապաստանել այդտեղ և մնան։ Ձեռագործեր էին անում և իմ մաման պատմում է մինչև հիմա, որ Վերժինախանումը մինչև իր մահը սև է հագնում։ Նա չուներ քույր կամ եղբայր կորցրած, բայց ինքը ցավում էր ամբողջ ազգի համար և մինչև կյանքի վերջ տխուր է ապրում ու այդպես էլ մահանում է։ Ցեղասպանության մասին խոսելիս, մենք ցեղասպանությունը չենք հասկանում միայն որպես դեպք, որը տեղի է ունեցել, նա ունի նաև մեր կյանքում հիմնարար արժեք, այն արժեքները, որոնք ափսոս որ չձևավորվեցին մեր կյանքում, և հենց այդ արժեքների պակասը, բացակայությունը մեզ մոտ ձևավորեց մի երևույթ, որը կարծես ավելի քաշում է քեզ դեպի արմատներ, հետաքրքրություն է ձևավորում, մենք ինչ էինք և ինչու այսպես դարձանք, ինչը կորցրեցինք և ինչն է հիմա բացակայում, ինչ պարտավորություններ ունենք այդ բոլորը վերականգնելու նկատմամբ։ Եվ այս հարցում կարծում եմ մեր ծնողների դերը, այսինքն ցեղասպանության առաջին և երկրորդ սերնդի ներկայացուցիչների դերը բավականին պատասխանատու է եղել մեր կյանքում։ Ես հիշում եմ, որ մեր սերնդի արդեն դասյարակության ժամանակ, մեր մանկության ձևավորման ժամանակ մենք պակաս չենք ունեցել հայրենասիրության։ Մեկ այլ բարերով կարող եմ ասել, որ այդ բոլորը ինչ տեղի են ունենում մանկության և պատանեկության ժամանակ, կարողանում են իսկապես նախադրյալները ստեղծել ապագայի համար, որպեսի մենք կարողանանք գիտակցել, թե ինչ պարտավորություններ ունենք ապագայի նկատմամբ։ Այդ պարտավորություններից մեկը հենց Հայաստանն է, հայրենիք գաղափարախոսությունն է առհասարակ։ Եղբայրս արդեն 10 տարի ապրում էր Հայաստանում, ինքը հենց եկել էր սովորելու, ապրելու և կառուցելու իր ապագան, և ես կարող եմ վստահաբար ասել, որ եղբայրս այն ներշնչակն է եղել, որ ինձ ներշնչել է իսկապես գալ Հայաստան և ապրել։ Եղբայրս մի անձնավորություն է, որ չի խաբում, ինքը ինձ ամեն ինչի իրականություն էր ասում, և այդ իրականությունը նախքան Հայաստան գալը ես արդեն գիտեի, գիտակցում էի, ես գիտեի, որտեղ եմ գալիս։ Իմ գալուց մի քանի օր հետո մեկնեց Ղարաբաղ և ինձ տվեց Երևանի քարտեզը, ասաց, որ գնա, կորի, փնդրի փողոցները, ծանոթացի քաղաքին և հետո գդիր տունդ։ Եվ այդպես էլ տեղ ունեցա, մի քանի անգամ կորել եմ, գնացել եմ, ծանոթացել եմ քաղաքին։ Սկզբից մարդիկ ծուր էին նայում ինձ, որովհետև մազերս երկար էին, հետո արդեն որոշեցի իրոք ապրել այն կյանքով, ինչ որ տեղացի հային է ապրում, գնացի մազերս կտրեցի և ոչ մի խնդիր, և այդ խնդիրը այդպես հեշտ լուծեցին։ Կարող եմ ասել, որ ընդհանրապես մտածելակերպի առումով ես շատ հեշտությամբ եմ կարողացել ընտելանալ հայաստանյան կյանքին, այսինքն ես և ճիշտ և սխալը միաժամանակ կարողացել եմ զիջել, չեմ բարդացրել խնդիրները, քանի որ ես եկել եմ մի երկիր, որտեղ նոր կյանք եմ սկսելու, պիտի ընդունեմ իր լավն էլ վատն էլ, պիտի փորձեմ իմ ներդրում ունենալ, որպեսի լավը շատանա։ Հետևաբար այդ դժվարությունը չունեցա Հայաստանում իրոք հարմարվելու։ 6 ամիս հետո գնացի Հալեպ, որովհետև շատ էի կարոտում, և ընտանիքիս, և ընկերներիս, և բարեկամներիս, վերջ-վերջո Հալեպ իմ ծննդավայրն է։
Հիշում եմ, երբ օթանավը վայրեջք կատարեց Հալեբի օթակայան, շատ տարօրինակ զգացողություն էր մեջս։ Մարդկանց, երբ տեսնում էի, նրանք ինձ արդեն օտար էին թվում։ Այն մարդիկ, որոնց հետ ես ապրել էի 20 տարի։ Մտա օթակայան եւ այդ առաջին հայացքը, որ հայացքով որ տեսա իմ ծնողներին, ընկերներին, այդ պահին իրոք ուզեցի բոլորին ընդգրկել ու տանել Հայաստան, չմտնել Հալեբ։ Փաստորեն այդ 6 ամիսը իմ մոտ թերապևտություն էին առաջացրել բոլոր իմաստներով։ Երևան քաղաքի մագնիսային դաշտի քաշողականությունը երևի մարդկանց մտածելակերպը, նոր գաղափարների ձևավորումը, մոտեցումները փոխվեցին եւ այդ բոլորը երևի հենց ինձ համար դրդապատճառ դարձան, որ չկարողանամ արդեն Հալեպում տեղավորվել ճակերտյալ։ Ֆրանսիական համալսարանը իմ կյանքում ունի շատ մեծ դեր։ Այն առումով, որ ինձ տվել է բավականին լուրջ գիտելիքներ, շրջապատ, որով ես հպարտանում եմ այսօր։ Խոսքը գնում է հենց իմ ընկերների մասին, հատկապես իմ ընկերների ներդրումը իմ հայաստանյան կյանքում, իմ ադապտացվելու հարցում կոնկրետ բավականին մեծ է եղել այն առումով, որ իրենք ինձ օգնեցին իջնել վերևից։ Իջնել այն երազանքների գրկից, որտեղ ես դեռ ապրեցնում էի իմ Հայաստանը։ Այսինքն ամեն ինչ դարձավ շատ ավելի շոշափելի, շատ ավելի ռեալ։ Ես կարողացա հասկանալ տարբերությունը հայրենիքի եւ Հայաստանի մեջ։ Մինչև հիմա սփյուռքահայերի մեծամասնության մոտ կա այն հասկացությունը, որ հայրենիքը նույն Հայաստանն է։ Այն դեպքում ես կարողացա տարանջատել դրանք եւ զգացմունքային հողի վրա դատողությունս վերածել ռեալ, իսկական դատողության։ Մեկ այլ բարերով կարող եմ ասել, որ հայրենիքը դա ամբողջական մի գաղափարախոսություն է, որի մեջ տեղավորվում են եւ Հայաստանը, եւ Արևմտա Հայաստանը, եւ Ղարաբաղը, եւ Նախիջևանը, եւ Ջավախքը, եւ ընդհանրապես ցեղասպանությունը, նվիրվածությունը, անզմրացությունը եւ այլն եւ այլն։ Իսկ Հայաստանը դա այն հողն է, այն երկիրն է, որտեղ մենք ռեալ ունենք դեֆակտո սահմաններ, ունենք պետություն, ունենք պետականություն, ունենք պետական գերատեսություններ, ունենք իշխանություններ, ունենք ընդդիմություն, ունենք մի ժողովուրդ, քաղաքացիական հասարակություն։ Ինձ համար տարօրինակ երևույթ չկար Երևանում, Հայաստանում։ Զարմանում եմ փաստից, որ այդքան տարապանք, զրկանք, չարչարանք տեսած ժողովուրդը դեռ ինչպես կարող էր ժպտալ, ինչպես կարող էր հույս ձևավորել ապագայի նկատմամբ։ Այդ կամքը ինձ զարմացնում էր ու ստիպում էր զիջել իմ հայրենասիրական դիրքերը։ Ես հաստատ ավելի հայրենասեր չէի, քան այն մարդիկ, որոնք այդ բոլորը տարել են ու պատրաստ են տանել։ Ես հիշում եմ իմ հայոց լեզվի դասախոսին, ով իր ամուսնուն եւ զավակներին էր կորցրել պատերազմում։ Մեծ տարիքով կիներ եւ երբ հայրենասիրության մասին էինք խոսում, արևմտահայերեն, արևելահայերեն տարբերության մասին էինք խոսում, ես պարզապես հետո հասկացա, որ ես շատ փոքր եմ։ Իմ հայրենասիրությունը շատ փոքր է իր հայրենասիրության նկատմամբ։ Նա այդքանը իր մերձավորներին, իր հարազատներին կորցնելուց հետո նա դեռ պատրաստակամություն ունի հայեցի սերունդ դաստիարակել։ Այն դեպքում, երբ ես ոչ մի բան չանելով, այսինքն միայն եւ միայն իմ ներկայությունը ապավելով հայաստանյան կյանքում փորձում էի հայրենասիրություն քարոզել։ Ուսանողական տարիներից աշխատում էի Հանրային հեռուստաընկերության Հայլուր Սփյուռք լրատվական ծրագրում որպես մեկնաբան։ Երբ համալսարանը ավարտեցի, անմիջապես հնարավորություն ունեցա աշխատելու Հայաստան Հանրապետության կենտրոնական բանկում։ Այժմ աշխատում եմ այդտեղ եւ կարող եմ ասել, որ այն հազվագյուտ կառույցներից է, որտեղ հավաքված են բավականին լուրջ մարդիկ իրենց յուրահատուկ մտածելակերպով եւ ապագայի նկատմամբ հավատքով, ամենակարևորը։ Այս 7 տարիների ընթացքում Հայաստանում ինձ ավելի շուտ
հույս է ներշնջում զարգացման արագությունը, որը ապրում է Հայաստանը։ Կարող է սա մեր կենցաղային, այսինքն մեր առօրյա կյանքում մենք դա չնկատենք։ Հայաստանի տեղաշարժը տարեց տարի իսկապես շատ բովանդակալից է եւ արմատական, դա ամենակարևորն է։ Կարելի է խոսել բազմաթիվ կազմակերպությունների մասին, բազմաթիվ անհատների մասին, բազմաթիվ ընկերությունների մասին, որոնք այս տարիների ընթացքում իրենց ներկայությամբ կարողացել են Հայաստանի զարգացման մեջ մեծ ներդրում ունենալ։ Նոր երիտասարդության մոտ ձևավորվել է այն հասկացությունը, որ նույն մտավոր հեղափոխությունը մարդկանց մեջ հենց կարող է տանել Հայաստանի զարգացմանը, եւ մենք այդ ուղու վրա ենք։ Իմ ընկերներին եթե վերցնենք որպես օրինակ, իրենք ծնվելով հենց Հայաստանում, ապրելով Հայաստանում, մեծանալով այստեղ, այդ հույսը ունեն եւ այդ հույսը իրենք են ձևավորել եւ դրա համար էլ ապրում են Հայաստանում, չնայած բոլոր գայթակղություններին։ Բոլորն են լավ մասնագետներ, բայց անկախ բոլոր գայթակղություններից, արտասահմանում լավ գործի առաջարկներից, ընդ որում որպես մասնագետներ, նրանք չեն ցանկանում լինել Հայաստանում։ Դժվար է թվարկել Հայաստանի այն արժեքները, որն ինքը ունի, եւ այն, որ մարդը կարող է սիրահարվել իրենց։ Իթիվս բազմաթիվ այլ արժեքների ես հատկապես շեշտը կարող եմ դնել մշակութայինի վրա։ Մշակութային առումով նույն մեր պատմության ժառանգած արվեստները ներկա պահին գոյություն ունեն Հայաստանում։ Եվ ես իրոք եմ ասում, հպարտ եմ նրանով, որ այն ջադակովները, որ կարողանում են պահել դա անկախ բոլոր պայմաններից, դա պահում են, դա անում են բավականին բարձր մակարդակով եւ այն աստիճանի, որ հայը ինքն իրեն հպարտ է զգում, որ ունի այդ ամենը։ Նույն Փարիզի մետրոյում դուք կարող եք տեսնել հայտարարություն Տիգրան Համասյանի մասին, ով հանաճանաչ է ամբողջ Եվրոպայում մեկ, եւ դա պարզապես պատիվ է հային, որ ջազը, դաշնամուրը ճանաչվում է Եվրոպայում հայի անունով, ինչպես որ առաջ ճանաչվում էր Արամ Խաչատրյանի անունով։ Տեսեք, շատ հետաքրքիր կապ է, իսկապես ժառանգություն է, կարելի է դա անվանել ժառանգություն։ Երբ ես գնացի առաջին անգամ Ֆրանսիա, իմ ղեկավարը, որ ունի իտալական արմատներ, բայց ինքը ամբողջովին ֆրանսիացի է, եւ ինչ շատ հետաքրքրական հարց տվեց, որը կյանքում չէի պատկերացնի, որ նման իրավիճակում ինչ պատասխան պետք է տամ։ Եվ նա ինձ հետեւյալը հարցրեց. «Դու ծնվելով Սիրիայում եւ ապրելով Հայաստանում, քեզ համարում ես Վասակ Սյունիի ժառանգորդ, թե Շարլ Ազնավուրի ժառանգորդ»։ Ես չկարողացա պատասխանել իրեն։ Ես ինձ համարում եմ Անդրանիկի, Նժդեհի, Մոնթեի, Սարոյանի ստեղծած գաղափարախոսությունների ժառանգորդը։ Այն հայերը, որոնք իսկապես ստեղծել են Հայաստան, այն հայերը, որոնք կարողացել են ստեղծել հայի գաղափարախոսությունը, ես ինձ իրենց ժառանգորդն եմ համարում ու հպարտ եմ նրանով։ Չեմ կարողանում տրամաբանությանս մեջ տեղավորել այն, թե ինչպես մարդը կարող է կամովի լքել կամ ձերբազատվել իր պատկանելիությունից։ Այս դեպքում պատկանելիությունը մեր երկիրն է։ Դեպի տուն, կամ ինչպես Հրայր Մարուխյանը ասում, դեպի երկիր։ Կա երկու հիմնական պատճառ, որի համար հայը պետք է գա Հայաստանում ապրելու։ Առաջինը, որ զուտ անձնական է, անհատական, դա նույն այդ պայքարին վերջ տնելու, պատկանելիությունը վերջնականապես հաստատելու։ Երկրորդը, որ ավելի շուտ ազգային է, պետք է վերադառնալ այնտեղ, որտեղ որ 100 տարի առաջ եղել ենք եւ այժմ հնարավորություն ունենք մենք վերադառնալու, ապրելու եւ կառուցելու հենց Հայաստանում։
Հայաստանը վերջի վերջո չպետք է դառնա մեր այդ նախկին կարծրատպերի չակերտյալ գերեզմանատունը, որ մարդիկ երազում էին այստեղ մեռնել։ Ոչ, Հայաստանը պիտի ապրել ամեն օր։